Խաղաղություն, ժողովրդավարություն, հակակոռուպցիոն միջավայր, ահա այն հիմնական սկզբունքները, որը միավորում է Հայաստանի հասարակության մեծ մասին։ Ինչ են սրա դեմ առաջարկում ոմանք։ Առաջարկում են ուղիղ հակառակը։ Ըստ էության, պատերազմ, ռուսական ճորտատիրություն եւ կոռուպցիան էլ արդեն համատարած, վերտիկալ ինտեգրված, այնպես ինչպես եղել է 20 տարի եւ այնպես ինչպես գնահատական էլ չի տրվել այդ անցած 20 տարիներին։ Ընդ որում հեղափոխությունն էլ հենց դրա մասին էր։ Երբ ոմանք խոստանում են, չգիտեմ, զավոդներ, ձրի կառավարություն, մեկ մյուս, եւ այդ ամենը իհարկե առայժմ միայն ծիծաղի է արժանանում, բայց մենք պետք է հասկանանք, որ այն առաջին խմբի սկզբունքներն են, որոնք թույլ են տալիս թե գործարարին, ով ուզում է գործարան կառուցել, հենց գործարան կառուցել, այլ հիմնարկներ, ձեռնարկություններ կամ ենթակառուցվածք զարգացնել եւ հնարավորություն ստեղծել, որ մարդիկ գնան աշխատանքի, այլ ոչ թե գնան Դոնբաս, այնպես ինչպես դա արվում է ռուսահայերի շրջանում։ Նրանք գնացել էին Ռուսաստան աշխատելու, աշխատում են, վայ են աշխատելուն։ Այս սա են մեզ խոստանում։ Եվ մենք պետք է լավ հասկանանք, թե ինչով է թացը տարբերվում չորից։ Համաձայն ես, միացիր մեզ։